Արդյունի գործընկերներ, շատ կարճ խնդրում եմ ամենակարևոր, ձեզ ուզող հարցերը տաք, որպեսզի մենք աշխատանքները քննարկենք։ Մեր ներքին կազմակերպական աշխատանքներ են քննարկել նոր 6-րդ գումարման խորհրդարանում, հավանական այն մարդիկ, ովքեր պետք է տարբեր գործառույթներ եւ աշխատանքներ իրականացնեն, նաեւ այդ կադրային հարցերն են քննարկել։ Բնականաբար խմբակցության ղեկավարը կլինի մեր բոլորի կողմից ընդունված, ընկալված մեր ուսակցության առաջնորդը Ծառուկյանը, պարոն։ Ըստ համանդրությամբ նախատեսած, գիտեք, որ արդեն 3 փոխնախագաներից 1 փոխնախագահ ընդդիմադիր դաշտից կարող է ներկայացնել եւ Ծառուկյան դաշինքը ունի այդ հնարավորությունները ներկայացնելու եւ մեր խմբակցությունով քննարկել ենք եւ ներկայացնելու ենք Միքայել Մելքումյանին։ Իսկ հանձնաժողովի նախագահներ։ Հանձնաժողովի նախագահների հետ կապված ըստ Դոնթի Բանաձևի Ծառուկյան դաշինքը ունենալու է 3 հանձնաժողովի նախագահների պաշտոններ զբաղեցնելու այս հնարավորությունը եւ 3 պաշտոններում մենք քննարկելով առաջադրելու ենք Նաիրա Զորաբյանին, Վարդևան Գրիգորյանին, երբ որ վերջնական տեսք կստանա, արդեն ստանում կներկայացնենք, բայց նախնական այսօրվա դրությամբ մենք որոշում ենք կասել Նաիրա Զորաբյանին, Վարդևան Գրիգորյանին եւ Վարդան Բոստանջանին։ Նախնական այն ինչ որ քննարկվել է մամուլում, մենք նախնական քննարկել ենք Աշոտյանը, երբ որ խորհրդարանում վերջնական տեսք կստանա, թե որ հանձնաժողովներն են Դոնթի Բանաձևով այդ պաշտոնները ստանձնելու Ծառուկյան դաշինքի ներկայացուցիչները, մենք վերջնական ձևով կներկայացնենք, իսկ այս պայմանությամբ ես ձեզ արդեն ներկայացեցի մեր քննարկում, խնդրում եմ հետո։ Ամեն ինչ իր ժամանակին, վաղը երբ որ խմբակցությունը կձևավորվի, խմբակցության կողմից ներ կներկայացնի։ Ամեն ինչ վաղը դու աչքի առջև կլինի։ Այն գործողություններն ու գործընթացները, որոնք որ տեղի են լինելու, ես ուրիշների փոխարեն չեմ ասի, ամեն ինչ ձեր աչքի առջև, վաղը տեղի կունենա։ Տփելով են հրաժարվելու, ի՞նչ արշակ ձեր։ Վաղը ձեր աչքի առջև տեղի կունենա։ Ամեն ինչ։ Պատգամավորները իրենք են որոշում եւ իրենց կամքը կարտայտեն։ Այն ինչ որ տեղի ունեցել մեր ներքին հարցերն են եղել, ներքին քննիներն եղել, եւ ներքին ձեռով է քննարկվել։ Ուզում էին պահպանեին մանդատը։ Որովից է նման գործընթաց չի կարող լինել։ Մեր քննարկումը տեղի ունեցել շատ առողջ մտնոլորտում, միջավայրում, ԵԼՄ կրկնում մեր ներքին հարցերն են եղել, որովե խնդիր եւ տարաձայնություն այս պայմանությամբ մենք չունենք եւ անլուծելի հարց Ծառուկյան դաշինքում գոյություն չունի։ Այսքան բոլորը պահպանում են մանդատը, վայ։ Ամեն ինչ վայ, բոլորը պահպանում են իրենց մանդատը։ Ես կարծում եմ ամենակարևորագույն գործերին ինչու որոշեցիք այն բոլոր հարցերին ձեր պատասխանեցի, ոչ վաղը վաղ կհանդիպենք խորհրդանում։ Շնորհակալություն։